Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լուրերի հերթական թողարկումն է Փարեվցեզի։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի երկրորդ ելույթը միավորված ազգերու կազմակերպության մտավոր սեփականության, քինետիկ ռեսուրսներու, ավանդական գիտելիքներու և բանահյուսության հարցերով միջկառավարական կոմիտեի 47-րդ նիստին։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Վահագն Նասադրյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ Արցախի ժողովուրդը պետք է հասկանա, որ պարզապես չի կարելի օգտվել այդ ճանապարհին։ Միայն ասելով չէ, որ Արցախը չի կրնալալ Ադրբեջանի կազմին մեջ, Հակոբ Հակոբյան։ Արցախի ժողովուրդը զրկված առողջության, աշխատանքի և ազատ տեղաշարժի իրավունք են, նախարարի ելույթը Ժնևին մեջ։ Միջազգային հանրությունը ճնշելու է փակվին դադարեցնելու Հայաստանի և Արցախի դեմ ցեղասպանության սպառնալիքները։ Ալեքսանդր Թամանյակ փորձեր փրկել Երևանի Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին։ Արևմտյան Հայաստանի հայերու համակումար ելույթ երկրորդ մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպություն 2023 թվականի հունիս 5-ին-9-ը։ Տիկին նախակա, անտան պետություններու հարգելի պատվիրակներ, մեր պատվիրակություն կաճակցի միջնորդներու տարբերակին, բայց կա գետմը, որ մենք ցանկանայինք հասկանալ։ Փնիկ ժողովուրդները ավելի քան 50 տարի աշխատել են, որպեսզի անտան պետություններ հռչակագիր ընդունի փնիկ ժողովուրդների իրավունքներու և անոնց ինքնորոշումի իրավունքի վերապերյալ։ Մեր փաստաթուղթերու նախապանի կետ առաջինում նույն հայտարարությունը կմեջ բերվի և գհստակեցվի, որ ցանկության պարագային մեխանիկորեն կտարածվի տեղական համայնքներու վրա։ Այդ կնշանակե, որ մենք կգտնվինք իրավիճակին մեջ, և տեղական համայնքներն ունին փինիկի կարգավիճակին համարժեք կարգավիճակ, ինչպես շահառուներու տեսանկի ունեն, անպեսալ պաշտպանության առումով։ Կա արդյոք անդամ պետությունների կողմեն հաստատված իրավական տեքստ տեղական համայնքներու կարգավիճակին վերապերյալ։ Շնորհակալություն, Տիգին նախակա։ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս քնդապետ Վահագն Ասատրյան ու ռազմական ուղին ընտրելեց գիտակցված և ոչ կյանքի մեջ հավատարի մացեր ընտրած գործին։ Այդ ընտրության մեջ դեր ունին քերին, գեներալ Աստվածաճուր Պետրոսյան, որը ռազմական մկրտությամբ է սկսվել հերոսի ուղին։ Անորոշ դրով է Վահագնի մայրը Տիգին Սիման համացանել որդու մասնագիտական ընտրության հետ։ Կատրային զինվորական Վահագն Ասատրյանը ավարտել է 5 ռազմական բուհ։ Անրոս զինվորական կրթությունը սկսվել է Մոնթե Մելքոնյանի անվան ռազմական ուսումնարանն 1994 թվականում։ 1997 թվականին ուսումնարանն երկ սկսել է Վահագնի երկամյա ծառայությունը հայոց բանակին մեջ։ Ստացնելով բազմաթիվ պատասխանատու պաշտոններ տարբեր զորամասերու մեջ նաև ներդրում է ունեցել բանակաշինության գործին մեջ։ 2015-ին 2017 թվականներում նա եղել է Մարշալ Փաղարամյանի անվան զորամասի հրամանատար, Արմավիրի Կայազորի պետ։ Իսկ 2017-ին 2020 թվականներին Հայաստանի Հանրապետության զինված ուժերու հատուկ նշանակության զորամասի հրամանատար։ Մասնակցել է 2020 թվականում 44-րդ Արցախյան պատերազմի որպես հատուկ նշանակության զորքերու հրամանատար։ Պատերազմը սկսելու առաջին օրը սեպտեմբեր 27-ին Վահագն Ասատրյանի ու ղեկավարած ստորաբաժանումին հետ միասին 1-3-ի մարզ, ուր կեն ու նորը տեղափոխվել Արցախի Հանրապետության Շահումյանի շրջան։ Հոկտեմբեր առաջին օրերին Վահագն Ասատյանի մշակած ռազմագործությամբ և հրամանատարությամբ անոր ստորաբաժանում կարողացավ վերագրավել Շահումյանի շրջանի շղթաների թիրքը։ Վահագն Ասատյանի ու ղեկավարած ստորաբաժանումին հետ Շահումյանի շրջանը տեղափոխվեցավ Արցախի Հանրապետության հատուցի շրջանի ջրագանի հատված ու ծանր մարդեր մղեց ճշնամուտը։ Ըստ նորա օգնական Արթուր Մուսալյանի հայտնած տեղեկություններու, հատուցի շրջանի մեջ ճրագան հատուց ընթացող մարտական գործողությունների ժամանակ ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները ամբողջ ռազմաճակատով փնտրել են Վահագն Ասատրյանը։ Ռադիոտախուզական տվյալներով համաձայն ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումներով հրահանգված էր Վահագն Ասատրյանին հայտնաբերելու պարագային անմիջապես դրագոծել անոր գտնվելու վայրը։ Յուղեկավարած հատուկ նշանակության ստորաբաժանումին հետ Ասատրյան ծանր մարտեր է մղած հատուց քաղաքին ու մերձակայքին մեջ։ Զոհվել է հոկտեմբեր 12-ին հաջորդ քաղաքի պաշտպանության աթեն ադրբեջանական զինված ուժերու կողմեն արձակված հրթիռի հարվածեն։ Խաչքարը հայ մշակույթի ինքնատիպ զարգացումի նարքասիգն ցուցիչն է, հայ ինքնության ամենաբնութագրական խորհրդանիշներն մեկը։ Յուրաքանչյուր առաջ քանդակներով Խաչի փրկագործական խորհրդապանությամբ և քարի հավաժողությունը շնչող մշտականությամբ այն եղել է հայ ժողովրդի սրբութեներն մեկը։ Այն պաշտամունքի մասունք է, հուշակար, խորհրդանշող կապ աշխարհի և աստվածային կյանքի միջև։ Միջին 2 մետր բարձրությամբ խաչքարերու կեդրոնին մեջ կփորագրվի խաչը, ներքևուն արև, որպես հավերժության խորհրդանիշ։ Հայկական ամենամեծ խաչքարերու հուշահամալիրը գտնվել է Նախիջևանի Չուղա քաղաքը։ Չուղայի խաչքարերը մարդկության ստեղծած քանդակագործության քանձարանի մնայուն և անկրկնելի քանձերեն ու հուշարձաններն են եղած, որոնք խորաբեսկսել են հայ ժողովրդի ստեղծած թարավոր արվեստի սկզբունքներին։
Չուղայի խաչքարու արվեստը անոնց ամբողջական սյուժեները հայ ժողովրդի միջնադարյան, հատկապես 15-17-րդ դարերում մշակութային կյանքի խոսուն և պատկերավոր վավերագիրներն են։ Գեղարվեստական բարձր վարպետության վերարտադրված քանդակված աստղանձարանը յուրներ բարվեստ կադրողականի և անցյալի պատմական իրականության ճշմարտացի վերարտադրության շնորհիվ կարևոր և անփոխարինի նույնիսկ քնձեռ է ոչ միայն քանդակագործության արվեստի, այլև միջնադարյան Հայաստանի քաղաքային կյանքի ու կենցաղի ուսումնասիրումին համար։ Տեղին է նկատել 20-րդ դարու եվրոպացի գիտնականների մեկը. Հոսքան քանի մահ հազար խաչքարներ, յուրաքանչյուր խաչքար կարող է դառնալ ամենանշանավոր թանգարանի հազվագյուտ ցուցանմուշ։ Եվրոպայի մեջ կսիրեն քննադատի թանգարանային ամեն ցուցանմուշը, բայց Եվրոպայի բոլոր միլիոնադարները կարող են մտնել հին ճյուղային խաչքարերու անտառը և սննդացած թուրց գարայտեղեն, համարյա վնաս չհասցնելով այդ անտառին։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանի վերջին որոշումը թշգորության ալիք է բարձրացուցել Արցախի քաղաքական հասարակական շրջանակներու մեջ։ Օրեր առաջ Արցախի տեղեկատվական շտաբը տեղեկացուց, որ Հայաստանեն Արցախ և Արցախեն Հայաստան մարդիկ տեղափոխվին։ Իշխանություններու ասպահվածքը վրդովմունքի առաջացուցել Արցախի ընդդիմադիր շրջանակներու մեջ, անոնք պարզաբանումներ կպահանջեն իշխանություններեն։ Այս որոշումը ոչ այլինչ են քան կարմիր քիծի հատում։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ Արցախը Հայաստանի հետ պետք է ունենա անխափան խոչընդոտ ցամաքային կապ, այդ մեզի համար կարմիր քիծ է և այդ այսօր հատված է, կսե ընդդիմադրի կուսակցության ղեկավար Հակոբ Հակոբյան։ Նա ընդգծել է տեղ ունեցածի անթույլատրելիությունը, նաև կնշե. Արցախի ժողովուրդը պետք է հասկնա, որ պարզապես չի կարելի օգտվել այդ ճանապարհին, անգամ եթե իշխանությունները կկազմակերպեն այդ ուղևորափոխադրումները։ Սա այն հարցն է, որտեղ նմանատիպ կամք դրսևորել են և Արցախի Հանրապետության իշխանությունները և Արցախի Հանրապետության ողջ բնակչությունը, քանզի միանսելով չէ, որ Արցախը չի կարող լալ Ադրբեջանի կազմին մեջ։ Մեզի հաճախ կհարցնեին ինչ ենել, որ չլա, հիմա կսենք, պարզապես չպետք թե օգտվել այդ ճանապարհին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կողջունի Արցախի ընդդիմադիր արդարություն կուսակցության նախագահ Հակոբ Հակոբյանի դիրքորոշումը։ Մենք պշտաբես կշեշտենք բնիկ ժողովրդի իրավունքներու հարցը ցանկացած քաղաքական կառավարական հարթակներու մեջ։ Միավորված ազգերու կազմակերպության միջկառավարական կոմիտեի մտավոր սեփականության կինետիկ ռեսուրսներու ավանդական գիտելիքները և բանասության արձերով նիստին, որը տեղի կունենա Շնևին մեջ 2023 թվականի հունիսի 5-ին, Արևմտյան Հայաստան նախագահ Արմենակ Աբրահամյան արդեն երկու ելույթ է ունեցել՝ նվիրված բնիկ ժողովուրդների իրավունքներուն և մշակութային ժառանգությանը, որոնք կարող ծանոթանալ մեկ այլ քեջին մեջ։ Համոզված ենք, որ մեր քաջարի արցախցիներն արդեն հասկացել են բնիկության յուրանց ուժը և պատրաստ են դեր կանգնելու ատոնց մեջ փոխող յուրանց իրավունքներուն։ Աշխատանքի և սոցիալական հարցերու նախարար Նարեկ Մկրտչյան հանդես եկա ելույթով Ժնևի մեջ անցկացվող աշխատանքի միջազգային համաժողովի 111-րդ նստաշրջանին ատեն, որոնք կմասնակցեն աշխատանքի միջազգային կազմակերպության 187 անդամ երկիրների ներկայացնող պատվիրակություններ։ Խոսելով աշխատանքի զբաղվածության ոլորտի մեջ Հայաստանի Հանրապետության որդեգած քաղաքականության այս ուղղությամբ իրականացվող աշխատանքներու մասին, Նարեկ Մկրտչյան նշեր է, որ Հայաստանի Հանրապետությունը հավատարի մլալով յուր որդեգած արժեքներուն, կշարունակի անհրաժեշտ չանքեր և ռեսուրսներ ներդնել անհրաժեշտ բարեփոխումների իրականացումին ուղղությամբ։ Ինչպես նշել է Հայաստանի Հանրապետության պատվիրակության ղեկավարը, զինված հակամարտությունները կմնան որպես ազգ չանքերու հիմնական մարտահրավեր։ 2020 թվականի Արցախի ժողովրդի և Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ դրսևորվող ադրբեջանական ագրեսիան, ինչպես նաև Արցախի 120,000 բնակիչներն ավելի քան կես տարի շարունակվող շրջափակումը մեծապես կխոչընդոտ են մարդու հիմնային իրավունքների պաշտպանությանը։ Ներկայիս Արցախի ժողովուրդը զրկված է առողջության, աշխատանքի և ազատ տեղաշարժի իրավունքին, ինչը կհակասի միջազգային ընդունված նորմերուն, մասնավորապես մարդու իրավունքներու համընդհանուր հռչակագրին, աշխատանքի միջազգային կազմակերպության նպատակներուն և ատոնց վերաբերվող հռչակագրին, նշել է նախարարը։ Եզրափակելով ելույթ Հայաստանի Հանրապետության պատվիրակության ղեկավար Հույսի հայտնել, որ աշխատանքի միջազգային կազմակերպության բոլոր մասնակիցներու հետ ողական աշխատանքն ու ընդհանուր չանքերը հնարավորություն կուտան հաղթահարելի դարկա մարտահրավերները, ապավելով սոցիալական արդարություն, արժանապատիվ աշխատանքի և փարգավաճում։ Լեմկինի ցեղասպանության կախարգելման ինստիտուտը հայտարարություն է տարածել կոչնելով միջազգային հանրությանը ուժեղ ճնշում կործադրել Բաքվի վրա դադարեցնելու Հայաստանի և Արցախի դեմ ցեղասպանական սպառնալիքները։ Ստորև կմեջբերենք մայիսի 30-ին տարածված հայտարարությունների հատվածներ։ Լեմկինի ցեղասպանության կախարգելման ինստիտուտ կարծանակրել իր խորը մտահոգությունը Հայաստան-Ադրբեջան խաղաղ բանակցություններու մեջ ներգրաված միջազգային բանակցողներու բացահայտ կույր կետերու կապակցությամբ։ Մենք կխնդրենք միջազգային թերագադաներու մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բայդենին,
Ամերիկայի միացյալ նահանգներու պետք քարտուղար Էնթոնի Բլինքերին, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին և Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովին, որպեսզի ճանաչեն հարավային Կովկասի մեջ հայերու ցեղասպանության արմենցոիդի սպառնալիքը։ Մենք նաև կխնդրենք անոնց հաշվի առնել վաղ նախազգուշացումին գործող համակարգերը և ցեղասպանության կանխարգելումին արձանագրությունները հանդեսելու հետևանքները, պարգևատրելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին Հայաստանի հասցեին հնչեցված սպառնալիքներու համար։ Ասկանանը մենք տեսանք միջազգային միջնորդության Հայաստանի և Փակվի իշխանությունների միջև խաղաղության համաձայնագիրն ավարտին հասնելու չանկերու ակտիվացում։ Այս բանակցությունները հստակորեն կներառեն Հայաստանի հսկայական զիջումները Ադրբեջանին, օրինակ՝ պատմականորեն հայկական Արցախի, Լեռնային Ղարաբաղի տարածքի զիջումը փոխարենը Հայաստանի առաջարկվող քիչ բանով զատ թղթային երաշխիքներեն։ Ինստիտուտը հայդարության մեջ մեկ անգամ եւս բնդերը միջազգային առաջությունը հրալու է հայերու թեմ ցեղասպանության կանխարգելումը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կկիսել է ՄԳԻՆ-ի ցեղասպանության կանխարգելումին ինստիտուտի տարածած հայդարության թրույթները, որոնց մասին մենք բազմիցս բարձրաձայնած ենք ու կշարունակենք բարձրաձայնել միավորված ազգերու կազմակերպության ամփիոնել։ Թուրքիայի և Բաքվի իշխանությունների ցեղասպան քաղաքականության դեմ բաժիչ քայլելու բացակայությունը կփերեն օրանոր ցեղասպանություններու ոչ միայն հայ ժողովրդի հանդեպ, այլև առաջինիս կարիթի պարագային անիրականացվելու և բոլորի հանդեպ անխտիր։ Սա հասկանալով է, որ Լեմգինի ինստիտուտը այդպիսի հետևողականությամբ կբարձրաձայնի այդ հարցը, կոչնելով ուժեղ ճնշում քորսաթել Բաքվի իշխանություններու հանդեպ։ Հայտնի է, որ Հայաստանի խորհրդանացում են ետք Ստալինյան հակագրոնական քարոջության և բնաճնշումների տարիներուն Երևանի և Արևելյան Հայաստանի շարք մայլ բնակավայրերու մեջ քանդվել են բազմաթիվ եկեղեցիներ։ Երևանի քաղաքորդը 1931 թվականին նաև որոշում կգայացնեն քաղաքի կենտրոնին մեջ վերխոյացող Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցու քանդումին մասին, որտեղը պետք է կառուցվի կինոթատրոնի շենք։ Թեև Երևանի Պողոս Պետրոս եկեղեցին կթակվագրվի 17-րդ դարով, սակայն քչեր եք գիտեն, որ եկեղեցու քանդումի ժամանակ շենքի հիմքերին հայտնաբերվել են ավելի հին եկեղեցու հետքեր, պատերով որմանականներ չերդեւ տակ ավելի հին որմանականներու պատկերներ, ինչը թույլ է տվել ենթադրել, որ եկեղեցին ոչ թե 17-րդ դարում են կառուցվել, այլ ավելի վաղ։ Հետաքրքիր է, որ 1920-30-ական թվականներում, երբ իրականացվեն եկեղեցու քանդումին աշխատանքները և երբ եկեղեցու պատերում բացահայտվեցան հիմնաշերտերի տակ պահված որմանագարները, մեդիա հրացում տեղի ունեցավ մասնակիցներու շրջանի մեջ։ Հուշարձաններու պահպանության կոմիտեի նախագահ Ալեքսանդր Թամանյան և աշխարհափեկ Քալանթարած 20 պայքարել շենքը բրգելու ուղղությամբ։ Անոնք բազմաթիվ զեկուցակիրներ նամակները կհղեն այն ժամանակվա պետական այրերուն, մասնավորապես լուսավորության ժողովրդական կոմիտեի ղեկավարին, պահանջելով և հորդելով փրկել հուշարձանը։ Սկզբնական շրջանի որոշումը կգայացվի պահել շենքի այն պատերը, որոնց վրա կային որմանագարներ, և մինչև 1939 թվականը որմանագարակիր պատերը մացեր էին կանգուն։ Սակայն, քանի որ այս վայրի մեջ նոր շենք կառուցելու որոշումը արդեն կայացվել էր և շենքը կկառուցվեր, 1939 թվականին Կիևյան հրավիրվեցավ մասնագետ, որ ուսումնասիրելու էր և սփախվել որմանագարներու տեղահանությամբ։ Այսօր որմանագարները որոշները կփախվին Երևանի պատմության թանգարանի և Հայաստանի ազգային պատկերասրահի որմանագարներու սրահին մեջ։ Եկեղեցու տեղը կառուցվել է Մոսկվա կինոթատրոնը։ Լուրերու ավարտին կուկընդրինք Սասնո տղայի երգը Սասուն անսամբլի կադարմամբ։ Մացեք, փալիավ։